Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատար Իգրասենյակը հայտնել է, որ Ղարաբաղում հայտնաբերվել են զինվորականների մարմիններ։ Բաքվում ենթադրում են, որ հայտնաբերված աճյունները պատկանում են Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ անհետ կորած ադրբեջանցիներին։ Ինչպես հիշում եք, Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակի հավաստի աղբյուրի երկուշաբթի հրապարակած հոդվածում գրված էր, թե ինչ պահանջներ ունի Ադրբեջանը Հայաստանից, ըստ էության իրականանում է պահանջներից 5/3-ը, այն է Բերեմ անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում հնարավոր է հետագայում Հայաստանին պատերազմական հանցագործությունների մեջ մեղադրելու միտումով։ Մեջբերման ավարտը։